կարելի է հեռստադիտ տողներ մեր տաղավարում ընդհանուր եւ լապարոսկոպիկ վիրաբույժ, ճարպակալման վիրաբույժ, կոլոպրոկտոլոգ, բժիշկ էնդոսկոպիստ Լևոն Գրիգորյանն է։ Իսկապես մենք խոսել ենք շատ մեթոդների մասին, շատ մասնագետների, տարբեր մասնագետների խորհրդատվություն ունեցել ենք, մենք անընդհատ ամեն ինչ փորձում ենք մարդու կամքի փորձենք մյուս տարբերակներ եւ այլն, տարբերակներ, որոնք երկար ժամանակ են խլում, այդ տարբերակներ, որոնք միշտ չէ, որ իսկապես արդյունավետ են։ Կարծում եմ, որ այսօրվա մեր զրույցը իսկապես ինձ համար շատ բացահայտումներ ես արեցի ու վստահ եմ, որ մենք շատ բաներ իրականում տեղեկացված չենք, որովհետև եթե այ ավելորդ զանգվածի նկատի ունեմ, շատ ավելորդ զանգվածի եւ ճարպակալման խնդրի առաջ կանգնում ենք, ուրեմն պետք է այս խնդիրը հիմնովին լուծել։ Մանավանդ որ դրա հնարավորությունը կա հենց այստեղ Հայաստանում, մենք ունենք արդեն շատ փաստեր, ուղղակի մենք հասկանում ենք, որ մենք ապրում ենք փոքր երկրում եւ դժվար է այդ ամենը ներկայացնել ու ցուցադրել, բայց եթե դուք տեսնեք, թե մարդիկ ինչպես են կարողանում երջանիկ լինել, կարծում եմ, որ այս խնդիրն ունեցող ձեզ շրջապատող մարդկանց իսկապես այդ երջանկությունից իրենց բաժինն ունենալու առաջարկով կդիմեք։ Եվ այսպես, երի հեռուստադիտողներ, եթե ճարպակալման դեմ ձեր բոլոր փորձերն ու ջանքերն ապարդյուն են եղել, իմացեք, լուծում այլևս կա։ Դիմեք մեզ, օգնեք ձեզ, դոկտոր Լևոն Գրիգորյան։ Իրականում հնարավորություն կա արագ օգտելու, բոլոր խնդիրները լուծելու եւ շարունակելու ապրել իսկապես երջանիկ։ Ճարպակալման խնդիրն ունի կայուն լուծման վիրաբուժական տարբերակ։ Կարելի է զանգահարել ավելի ամբողջական ու մանրամասն տեղեկությունների համար 091 91 78 38 հեռախոսահամարով, 091 91 78 38 հեռախոսահամարով։ Կարելի է նաև ավելի ամբողջական տեղեկություններ ունենալ Facebook-յան էջից, սիրելի հեռուստադիտողներ, Լևոն Ն. Գրիգորյան, լատինատար, կարող եք դուք գրել եւ տեղեկություններ ունենալ։ Իրականում փաստորեն ճարպակալման վիրաբույժ Լևոն Գրիգորյանին դիմելու դեպքում մի քանի տարբերակներ դուք կունենաք, խնդիրը ամբողջովին ու հիմնովին լուծելու համար։ Այսքանից հետո կարծում եմ, որ եթե այս խնդիրը ունեք, ընդամենը պետք է մտածել, կարելի է ապրել իսկապես շատ ավելի երջանիկ, առողջ եւ ամեն անգամ ամեն բացվող օրվա հետ հասկանալ, որ երազանքներն ի վերջո իրականանալու հնարավորություն ունենում են։ Գովազդից հետո կվերադառնանք։ Շարունակվում է «Ինչ է ուզում կինը» նախագիծը հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում։ Սիրելի հեռուստալիտողներ, մեր տաղավարում ճարպակալման վիրաբույժ Լևոն Գրիգորյանն է, այսինքն ոչ միայն ճարպակալման, բայց այսօր մենք այս թեմայից ենք խոսում եւ շատ հետաքրքիր է, որովհետեւ մեր տաղավարում այսպիսի պարզ կերպով բարդ իրավիճակները եւ բարդ խնդիրները ներկայացնել իսկապես դեռ չէր եղել, եւ ես ուզում եմ շարունակել փաստորեն վիրահատությունների մի քանի տարբերակներ կան արդեն, որոնք որ կարելի է համարել բուժում, արդեն ճարպակալման, սրանք արդեն բուժում են, ի տարբերություն շատ ընդունված, այսինքն լիպոսակցիա, որը մեխանիկական գործողություն է։ Այ նաև արդյունքների մասին ես ուզում եմ 1-2 բառ խոսենք, այսինքն հենց այս վիրահատությունների ունեք արդեն, ես գիտեմ, որ շատ ունեք, ահա։ Տեսեք, վիրահատության արդյունքը ուղիղ համատական է վիրահատական մեթոդին։ Մենք սկզբում խոսելուց ասացի, որ կան ավելի նուրբ կամ ավելի փափուկ մեթոդներ եւ ավելի կոշտ մեթոդներ։ Նախ ասեմ, որ ողջ աշխարհում այսօր որպես ոսկե ստանդարտ, այսպես կոչված ճարպակալման բուժման ոսկե ստանդարտ համարվում է ստամոքսի երկայնական մասնահատումը։ Այսօր մյուս բոլոր մեթոդներից առավել հաճախ կիրառվող մեթոդը հենց ստամոքսի երկայնական մասնահատումն է։ Եվ այս մեթոդի կիրառման պարագայում մենք ունենում ենք ավելորդ զանգվածի 50-ից 70% նվազում։ Եթե խոսքը գնում է ստամոքսի ցալկավորման մասին, այս դեպքում մի փոքր ավելի քիչ, եթե խոսքը գնում է ստամոքսի շունտավորող վիրահատությունների մասին, այս դեպքում ավելի շատ։ Սրանք պետք է մեր հեռուստադիտողը հասկանա, որ սրանք հարաբերական թվեր են, եւ այս թվերի իրական պատկերը կախված է
հետ վիրատական շրջանում նաև այն գիտակցությունից, որը որ հիվանդը կունենա և այն ապրելակերպից, որը որ հիվանդը կունենա, որով հետև միևնույնն է, վիրատությունից հետո մենք հիվանդին խորհուրդ ենք տալիս այն ու ամենայնի վերադառնալ ճիշտ ապրելակերպի, առողջ ապրելակերպի, ինչը իր մեջ ներառում է ինչպես ֆիզիկական ակտիվություն, ամենօրյա, այնպես էլ ճիշտ սննդային վարք։ Եվ այս երկու կոմպոնենտի կիրառման լիարժեքությունից կախված, իհարկե, այս տոկոսային հարաբերությունը կարող է շեղվել դեպի վեր, դեպի վար։ Բայց այսինքն այսպես շատ կտրուկ… Ոչ, բնականաբար շատ կտրուկ չէ դա, բայց ամեն դեպքում դա կախվածություն ունի։ Եթե հիվանդը մարդը… Չէ, նկատ է, ես նարությունեմ խնդրում, որ իշկ այսինքն շատ կտրուկ տարբերությունը նկատելի այսինքն… Միանշանակ… 40%… Միանշանակ, միանշանակ, դա նկատելի արդեն առաջին իսկ երկու ամիսների ընթացքում, առաջին ամսվա, առաջին օրերի ընթացքում, բնականաբար այդ տարբերությունը նկատելի է, և այդ տարբերությունը քաշի նվազումը առավելապես ակտիվ տեղի է ունենում հենց առաջին 6-7-8 ամիսների ընթացքում, որից հետո հարաբերականորեն կայունանում է, բայց եթե անգամ մարմնի զանգվածը չի նվազում որոշ միջակայքում ժամանակի, մարդիկ նկարագրում են, որ ունենում են շրջագծի, որով այնի շրջագծի, ազդրերի շրջագծերի, կամ բազուկների, այսինքն չափով մարդիկ սկսում են փոքրանալ։ Իքանիչով սարդեն ավելի այո։ Եվ այո, և իրենց պահարանը ողջ զգեստներով իհարկե հարկ է լինում փոփոխելու, բարելավելու, թարմացնելու։ Հրաշալի, հրաշալի զգացողություն է իսկապես սա։ Բժիշկ, ես ուզում եմ այդ երկրորդ տիպի շաքարային դիաբետի համար, սա այն կիրառելի վիրաբուժական միջամտություններ են, թե ոչ, դուք նշեցիք հենց սրան։ Այո, սրանք կիրառելի են և արդեն իսկ կան հստակցություններ մեր երկրում, երբ որ մենք խոսում ենք վիրաբուժական բուժման մասին, երկրորդ տիպի շաքարային դիաբետի, բազմաթիվ մարդկանց ականջին դա շատ խորթ է թվում, բայց արդեն այսօր կան հստակցություններ, որոնք մշակվել են բարձր հեղինակություն ունեցող միջազգային համաշխարհային կազմակերպությունների կողմից, ովքեր զբաղվում են մետաբոլիկ և ճարպակալման վիրաբուժությամբ, մետաբոլիկ խանգարումներով, շաքարային դիաբետով, և այդ ցուցումները հստակ սահմանում են, որ եթե օրինակ երրորդ և ավելի բարձր աստիճանի ճարպակալում ունեցող և երկրորդ տիպի շաքարային դիաբետ ունեցող մարդկանց պարագայում նման վիրահատությունները ուղղակի ցուցված են, անկախ, այո, անկախ մարդը կիրառում է դեղորայքային բուժում, այդ բուժումը դիաբետի կարումով ապահովում է լավ արդյունք, թե չի ապահովում, դրանք ուղղակի ցուցված են։ Երկրորդ տիպի դեպքում, եթե կիրառվում է երկրորդ ներողություն, երկրորդ աստիճանի դեպքում, եթե կիրառվում են, բայց չկա հստակ նորմոգլիկեմիկ, ավելի շուտ գլուկոզայի հստակ կայուն մակարդակ, այդ դեպքում նույնպես կիրառելի են։ Առաջին աստիճանի դեպքում մի փոքր վերապահումներ կան և այստեղ պետք է կիրառել ինչպես ներքին ընդունման, այնպես էլ ներարկումային դեղորայք, ճիշտ ապրելակերպ և այլ, որպեսզի կարգավորվի և եթե չի կարգավորվում, նոր կարելի է կիրառել, բայց այս մոտեցումները նույնպես վերանայվում են և էլ ավելի ագրեսիվ են դառնում։ Այսինքն վիրաբուժական բուժման ցուցումները էլ ավելի են նշանակությունը այս ցուցումների և այս վիրահատությունը էլ ավելի է մեծանում գնալու։ Եվ այս դեպքում, այսինքն շատ տարածված, ես ներողություն եմ խնդրում, գուցե շատ պարզունակ արտահայտությունը, բայց այդպես է շատ հաճախ նկատելի է, որ նշում են հա շաքարային դիաբետ ունի, և այս դեպքում տպավորություն է, որ ճարպակալում ինչ-որ առումով արդեն նորմա է, և դրա դեմ առանձին պայքարել, այսինքն թեկուս հենց այս մեթոդներով պետք չէ փաստորեն, դա լրիվ թյուր կարծիք է, և որ այսինքն ճարպակալումը, եթե երկրորդ կարգի շաքարային դիաբետ է, միանշանակ պետք է դիմել այս մեթոդների համար, սա նշանակում է, ես հասկացա, որ արդեն այդ արտահայտությունն էլ չէ, կա հորմոնալ խնդիրների պատճառով է ճարպակալումը, սա նույնպես հենց դրա… Ճարպակալումը հենց ինքը բերում են լուրջ հորմոնալ տեղաշարժերի, և քանի որ ձեր հաղորդաշարը նաև կանանց մեծ լսարան ունի, և ասեմ, որ ճարպակալումը հենց հանդիսանում է այն լուրջ պատճառներից մեկը, որը բերում է կնոջ մոտ սեռական ֆունկցիայի խանգարման, պտղաբերության խանգարման,
աշտանային ցիկլի խանգարման եւ այստեղ պատճառահետևանքային կապը պետք է փնտրել եւ տեսնել հենց ճարպակա այդ թվում չեմ ասում որ միայն դրա մի, բայց այդ թվում եւ դրա մի, որովհետեւ մենք ես անձամբ ունեմ փորձ, երբ որ երկարատև անպատվության պարագայում ինձ դիմաց հիվանդի մոտ վիրահատությունից արդեն 2 թե 3 ամիս անց շատ անսպասելի հեղություններ գրանցվել։ Այսինքն սա փաստորեն կոնկրետ արդեն ճարպակալումը եւ հենց ճարպային այդ հյուսվածքը, որը որ կուտակվում է ինչպես որովայնում, այնպես էլ ընդհանրաշկային հատվածներում, ինքը հանդիսանում է լուրջ հորմոնալ հյուսվածք։ Որպեսզի ավելի պարզ փորձենք, նկարագրել մեր հեռուստադիտողի համար, դա եւ հյուսվածք է, որը որ բերում է լուրջ խնդիրների։ Դե պետք է հասկանալ, այո, դա կարող է ունենալ նաեւ երկրորդային բնույթ, բայց առաջանալուց հետո արդեն, եթե մենք դրա դեմ չենք կարողանում այլ եղանակներով պայքարել, ինքը այլևս հանդիսանում է նույնպես հիվանդություն, որը հակառակ ձևով ազդում է մյուս օրգանների եւ համակարգերի վրա։ Ավելի, այսինքն հնարավորությունները շատացնում է մյուս հիվանդությունների առաջացման, կամ մենք այստեղ ուղղակի անընդհատ, քանի որ կանանց մենք նշում ենք, որ կանանց համար է եւ այն տղամարդկանց, ում հետաքրքրում են կանայք, դոկտոր, բայց կարծում եմ այս վտանգը ճարպակալման տղամարդիկ նույն չափով ունեն, հա։ Այո, եւ տղամարդկանց մոտ էլ կա հակառակ պատկերը, երբ որ ճարպակալումը բերում է նաեւ տղամարդկանց ծերական հորմոնի ընկճման եւ այսպես ասեմ դրա հետ կապված բավականին խորը տեղաշարժերի սեռական առողջության բնակավայր։ Դրա համար հավասարապես եւ կանանց եւ տղամարդկանց ճարպակալումը հիվանդություն է, քրոնիկական հիվանդություն է, որի դեմ պետք է լուրջ պայքար մղել։ Այդ պայքարը մեր կյանքում, մեր բոլորի կյանքում, անկախ նրանից կա ճարպակալում թե չկա, դա պետք է լինի ամենօրյա, եւ պետք է ուրախ լինենք, որ չկա, եւ նույնպես պետք է պայքարենք, որպեսզի չունենանք։ Այնպես որ առողջ ապրելակերպը դա այսօր համար մեկ, այսպես ասենք, լոզունգն է, որը մենք պետք է ունենանք մեր շուրջ։ Պետք է կարողանալ ամեն ինչ անել դրա դեմ պայքարել, բայց կարծում եմ, որ միշտ հնարավորությունները, քանի որ այսօր խոսեցինք հնարավորությունների մասին, եթե արդեն կա, ուրեմն, եւ դրա լուծման ճանապարհը կա, սա Եթե արդեն կա, այո, մենք ունենք այդ լուծումը, կարող են մարդիկ դիմել եւ ստանալ համապատասխան լուծումներ։ Եվ պետք է ասեմ, որ սրանք ուղղակի խոսքեր չեն, եւ այս խոսքերի հետեւում կան բազմաթիվ գիտահետազոտական փորձեր, բազմաթիվ հետազոտություններ, որոնք բազմակողմանիորեն ապացուցել են, որ ճարպակալման վիրաբուժությունը, այն վիրահատությունները, որոնց մասին մենք խոսեցինք, դրանք անհերքելիորեն ապահովում են, եթե շաքարային դիաբետի պահով ասենք, գլյուկոզայի, արյան մեջ շաքարի պարունակության առավել կայուն ցուցանիշ, այն մեթոդներն են, որոնք ապահովում են մարմնի ավելորդ զանգվածի եւ ճարպակալման դեմ պայքարի ավելի հստակ ցուցանիշներ, այն մեթոդներն են, որոնք ռեալ նվազեցնում են սրտամկանի կաթվածը, գլխուղեղի կաթվածը եւ կանխարգելում են այն բոլոր ուռուցքները, այդ չափով կանխարգելում են այդ ուռուցքների զարգացման հավանականությունը։ Դրանք արդեն գիտության խոսքերն են եւ ոչ թե փաստեր են, այո։ Շատ շնորհակալ եմ, դոկտոր, մեր ժամանակը սպառվել է, բայց ես ուզում եմ եւս մեկ հարց. Սահմանափակում տարիքային կա, կամ որ տարիքից սկսած կարելի է դիմել, որովհետեւ հիմա նաեւ նկատելի է, որ շատ ավելի երիտասարդացել են, իսկ դեռահասության տարիքում իսկապես վտանգավոր։ Շատ ցավալի է, բայց այո, շատ ճիշտ է, ճարպակալումը շատ է երիտասարդացել, ոչ միայն դեռահասների, այլև արդեն երեխաների մանկական տարիքում դա շատ տարածված է։ Սահմանափակում այստեղ զուտ իրավաբանորեն կա, քանի որ ես ինքս մեծերի վիրաբույժ եմ եւ զբաղվում եմ մեծերով, մեծ հիվանդներով, այսինքն 18 տարեկան եւ բարձր տարիքի անձանցով,
ես ինքս ունեմ իրավաբանական սահմանափակում երեխաների հետ աշխատել։ Աշխարում, ոչ, աշխարում արդեն մեթոդները կիրառվում են նաև դեռահասների և մանուկների շրջանում, բայց մենք դրա պրակտիկան չունենք։ Շատ լավ, քանի որ դուք մեծ փորձ ունեք հենց այսպիսի վիրահատությունների և արդյունքները, որ տեսանելի են, հրաշալի արդյունքներ արդեն որոշակի ժամանակ անցած և տեսնում ես մարդկանց այդ զգացողությունը, հա, նաև թեթևության, կարծում եմ, որ երևի Հայաստանում մենք մի քիչ մեր սպեցիֆիկան էլ չէ, ուրիշ է, մենք մինչև 18 տարեկան երեխաներին հազիվ թեյս խնդրով ամեն դեպքում այսպիսի միջամտ, մենք նույնիսկ չենք կարողանում արգելել մինչև 18 տարեկան երեխաներին ինչ-որ բան չուտել, չէ՞, մենք ցավոք անգամ դա դիտարկում ենք որպես առողջության նշան, երբ որ երեխան թմբլիկ է, արդամ է, ամեն ձևով դա նաև ոգեշնչում ենք, կեր։ Այո, սա մնացել է, ինչև 18 տարեկան կերակրում ենք, հետո արդեն։ Հետո խնդրի դա առաջ։ Հետո գիտենք, որ արդեն բուժման տարբերակ կա, իհարկե ցանկալի է, որպեսի խնդիրը չհասնի դրան, ճարպակալման, այնուամենայնիվ կան այսպիսի, կա երևույթ, սա շատ տարածված է ամբողջ աշխարհում և շատ ուրախալի է, շատ ոգևորիչ է, որ մենք ունենք լուծման ճանապարհը, շատ հաճելի էր, որ մեր տաղավարում էիք, դոկտոր, իրականում շատ հետաքրքիր էր ու կարծում եմ, որ և հաճելի էր, որովհետև տեղեկացված ես ու հասկանում ես, որ հրաշալի նոր մեթոդները նաև Հայաստանում արդեն կիրառել են և կարելի է ուղղակի դրանցից օգտվել, շատ ավելի շատ մարդկանց կյանքը լիարժեք դարձնելու համար և մյուս կողմից իրականում կարծում եմ, որ հիմա նաև հույսներ շնչեցիք շատերին, ովքեր մտածում էին, որ իսկապես դուք շատ լավ նշեցիք, որ երբ քայլում ես, զգում ես այդ տարօրինակ հայացքները, նույնիսկ ցանկություն չի առաջանում քայլելու նաև, այո, իսկ սա շատ վատ է, շատ շնորհակալ եմ, շատ հաճելի էր, դոկտոր, որ էստեղ եք։ Սիրելի հեռուստադիտողներ, մեր տաղավարում ընդհանուր և լապարոսկոպիկ վիրաբուժ, ճարպակալման վիրաբուժ, կոլոպրոկտոլոգ, բժիշկ էնդոսկոպիստ Լևոն Գրիգորյանն էր, Facebook-յան էջը Լևոն Ն. Գրիգորյան և 091-91-78-38 հեռախոսահամար, ես կարծում եմ, որ մարդկանց իսկապես շատ օգտակար պիտի լինի, եթե այս խնդիրը ունեն։